Պատերազմի առաջին երկու շաբաթները ամենածանրն էին Հայաստանի համար, անկեղծ ասած հայերը շանս չունեին պահելու դաշտային Ղարաբաղը։ Բայց այս ժամանակահատվածը բարեբախտաբար արդեն ավարտվել է, ամենասարսափելին արդեն անցյալում է և հիմա սկսվել է հենց այն հիմնական կռիվը Ղարաբաղի համար։ Ադրբեջանցիները հիմա փորձում են գրոհել լեռները, բայց այստեղ արդեն նրանց մոտ ոչինչ չի ստացվում, քանի որ տանկերն ու զրահափոխադրիչները գործնականում չեն կարող աշխատել լեռնային տեղանքներում։ Այստեղ շատ վատ է աշխատում հրետանին և շատ վատ են աշխատում անոթաչուները, նրանք դեպի լեռներ են ուղարկում իրենց զինվորներին, հատուկ ջոկատայիններին, սիրիացի զինյալներին, թուրքերին։ Իսկ այստեղ ամեն ինչ վճռում է ոչ թե այն, որ Ադրբեջանը ավելի շատ փող ունի զենք ու զին տեխնիկա գնելու համար, այլ ամեն ինչ վճռում է զինվորի քաջությունը։ Եվ պետք է ընդգծել, որ այստեղ արդեն հայերը 100% անոթ առավելություն ունեն։ Առաջին դրատվականը Արցախ-ադրբեջանական հակամարտության գոտում արդեն 40 օրից ավելի շարունակվող պատերազմական գործողությունների Արցախում եւ Արցախի շուրջ տիրող ռազմական քաղաքական իրադրության շուրջ զրուցել է իսրայելցի հայտնի բլոգեր, լրագրող ու ճանապարհորդ Ալեքսանդր Լապշինի հետ։ Պարոն Լապշին, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Դուք իհարկե շատ լավ գիտեք, թե մեր տարածաշրջանը և թե մասնավորապես Ղարաբաղյան հակամարտությունը և արաբա-իսրայելական երկարամյա հակամարտության փորձի հիման վրա հաճախ եք հետաքրքիր զուգահեռներ անցկացնում այս երկու կոնֆլիկտների միջև։ Արդեն ավելի քան 40 օր Լեռնային Ղարաբաղի գոտում շարունակվում է Ադրբեջանի և Թուրքիայի կողմից հրահրված պատերազմը։ Սա նախադեպ երևույթ է սկսած 1994 թվականից, երբ ավարտվեց Ղարաբաղյան առաջին պատերազմը։ Բացի այդ, ըստ մասնագետների, այս պատերազմը տարբերվում է նախորդներից իր բնույթով, կիրառվող տեխնիկայի խտությամբ, նոր տեխնոլոգիաներով և որպես այս ամենի հետևանք կարճ ժամանակում գրանցված զոհերի մեծ թվով։ Այսպես ասած, 5-րդ սերնդի պատերազմ է, դուք ծանոթ եք իրավիճակին, տեսել եք հայկական կողմի ներկայացրած քարտեզները, որոնց համաձայն ադրբեջանա-թուրքական ուժերին վարձկանահաբեկչական խմբավորումների աջակցությամբ հաջողվել է նկատելի առաջխաղացում ապահովել հարավային ուղությամբ։ Այսպես է մեր ղեկավարությունը բնութագրում սեպտեմբերին հարձակումը Արցախի վրա թուրք-ադրբեջանական ահաբեկչական ագրեսիան։ Իսկ դուք ինչպես կբնութագրեք այս պատերազմը և ներկայիս իրադրությունը հակամարտության գոտում և ծավալվող տարածաշրջանային ու միջազգային զարգացումները։ Եկեք սկսենք ամենասկզբից, ռազմաճակատում տեղի ունեցող իրադրություններից։ Իմ կարծիքով իրավիճակն այժմ այսպիսին է. Պատերազմի առաջին երկու շաբաթները ամենածանրն էին Հայաստանի համար։ Ամենամեծ կորուստները հայկական կողմը կրեց հենց այս ժամանակահատվածում։ Ես նկատի ունեմ մարտերը դաշտային Ղարաբաղի համար, այսինքն Թալիշը, Աղդամի շրջանը և հարավային շրջանները, որոնք սահմանակցում են Իրանին, և այստեղ Ադրբեջանը բնականաբար շատ մեծ առավելություն ուներ և տանկերով, և ավիացիայով, և անոթաչուներով, և հրետանիով։ Անկեղծ ասած, հայերը շանս չունեին ապահովելու դաշտային Ղարաբաղը, այսինքն հարթավարյային շրջանները։ Դա սարսափելի մսաղաց էր, մենք բոլորս էլ դա գիտենք։ Օրինակ, առաջին օրերին ընդամենը 1 ռումբից, որն ընկել էր զորանոցի վրա, շուրջ 50 զինվոր զոհվեց, բայց այս ժամանակահատվածը բարեբախտաբար արդեն ավարտվել է, այսինքն ամենասարսափելին արդեն անցյալում է և հիմա մեծ հաշվով սկսվել է հենց այն հիմնական կռիվը Ղարաբաղի համար։ Ադրբեջանցիները հիմա փորձում են գրոհել լեռները, նրանք փորձում են գրավել ռազմավարական ինչ-որ բարձունքներ, կետեր, քանի որ այդ հարթավայրերը սկզբունքային նշանակություն չունեն, դրանք ամենագլխավորը չեն։ Բայց այստեղ արդեն նրանց մոտ ոչինչ չի ստացվում, քանի որ տանկերն ու զրահափոխադրիչները գործնականում չեն կարող աշխատել լեռնային տեղանքներում, նրանք ի վիճակի չեն շարժվելու լեռնային ճանապարհներով։ Այստեղ շատ վատ է աշխատում հրետանին և շատ վատ են աշխատում անոթաչուները, քանի որ լեռներում մշուշոտ է, եղանակը շատ արագ վատանում է։ Դրան գումարած լեռները, որտեղ շատ հարմար է թաքնվելու համար, և անոթաչուներն այստեղ չեն կարող օգնել ադրբեջանցիներին, քանի որ հայկական զորախմբերը կարող են թաքնվել անտառում, որտեղ իրենց ոչ ոք չի տեսնի։ Ընդ որում, իրենք ամեն ինչ շատ լավ տեսնում են և կարող են անոթաչուներ խոցել իրենց անտառից, իսկ անոթաչուներն իրենց չեն տեսնում, և այս ամենը ամբողջ այդ բանդային ադրբեջանցիներին, թուրքերին, արաբներին, որոնք անցել են հարձակման, ստիպում է տեխնիկայի կիրառումից անցում կատարել մարդկանց կիրառմանը։ Նրանք դեպի լեռներ են ուղարկում իրենց զինվորներին, հատուկ ջոկատայիններին, սիրիացի զինյալներին, թուրքերին։ Իսկ այստեղ ամեն ինչ վճռում է ոչ թե այն, որ Ադրբեջանը ավելի շատ փող ունի զենք ու զին տեխնիկա գնելու համար, այլ ամեն ինչ վճռում է զինվորի քաջությունը, և պետք է ընդգծել, որ այստեղ արդեն հայերը 100% անոթ առավելություն ունեն։ Պարզ է, որ ադրբեջանցիներն ու թուրքերը ավելի շատ մարդկային ռեսուրսներ ունեն, և պարզ է, որ յուրաքանչյուր հայ զինվորին բաժին է ընկնում 3, 4 կամ 5 ադրբեջանա-թուրքական զինվոր։ Դա պարզ է, բայց այդ տարբերությունը լրացվում է նրանով, որ հայերն ավելի բարենպաստ դիրքերում են այսօր լեռնային ռելեֆը, որն օգնում է հայերին, և դրան գումարած քաջությունն ու ավելի որակյալ մարտական պատրաստությունը։ Արցախի հողային այդ կորուստները հարավում, որոնց մասին խոսեցինք, ձեր կարծիքով անդառնալի են, սա արդյոք, այսպես ասած, մեծ ողբերգություն է, անդառնալի կորուստ կամ պարտություն, թե այս իրավիճակը կարելի է շտկել։ Ինչպես եք պատկերացնում հայկական զինուժի հետագա մարտավարությունը այս ուղությամբ։
Ես կարծում եմ, որ պետք է ելնել իրողություններից, մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանը չունի այդպիսի ֆինանսական ռեսուրսներ, որպեսզի այնքան սպառազինություն ձեռք բերի, որքան Ադրբեջանը, և Հայաստանը չունի այդքան մարդկային ռեսուրսներ, որպեսզի ուղարկի ռազմաճակատ։ Կարելի է համեմատել Ադրբեջանի և Թուրքիայի բնակչության դրան գումարած նաև սիրիացի վարձկանների թիվը Հայաստանի բնակչության թվի հետ։ Այսինքն հասկանալի է, որ Հայաստանը ի սկզբանե ավելի թույլ դիրքերում է։ Ինչպես Հայաստանը, Իսրայելը նույնպես հնարավորություն չունի նույնքան տանկ ու զինվոր հանել կռվի, որքան բոլոր արաբական երկրները միասին վերցրած։ Նույն իրավիճակն է։ Այնպես որ հայկական բանակը կամ տվյալ դեպքում արցախյան բանակը իրականում տարբերություն չկա, նրանք մեկ ամբողջություն են, շանս չուներ հարթավայրերում։ Կարելի է նշել պատճառները։ Օրինակ, Հայաստանը ըստ էության չունի լուրջ ավիացիա, այն ինչ որ կա, շատ քիչ է։ Հայաստանը քիչ քանակությամբ անոթաչուներ ունի և 3-4 անգամ ավելի քիչ տանկ ունի, քան Ադրբեջանը։ Ուստի հարթավայրում Հայաստանի համար շատ դժվար է պատերազմ վարել։ Եթե զուգահեռներ անցկացնենք արաբա-իսրայելական պատերազմների հետ, ապա արաբներն էլ ըստ էության 3-4 անգամ ավելի շատ զինվոր ու տանկ ունեին, բայց Իսրայելը մեկ շատ կարևոր առավելություն ուներ։ Առաջին հերթին Իսրայելը ուժեղ օդուժ ուներ, այդ պատճառով արաբները գերիշխանություն չունեին օդում։ Այլ խոսքով, չէր կարող լինել այնպիսի իրավիճակ, որ արաբական ինքնաթիռները ռմբակոծեն, օրինակ, Թել Ավիվը։ Նրանք չէին կարող հասնել Թել Ավիվ, քանի որ ճանապարհին նրանց կասեցնում էին իսրայելական ինքնաթիռները։ Իդեպ, Իսրայելը առաջին պետությունն է եղել, որը սկսել է պատերազմներում օգտագործել անօթաչու թռչող սարքեր դեռևս 1973 թվականին։ Ներեցեք, բայց Հայաստանն ի տարբերություն Ադրբեջանի ինքն է անօթաչուներ արտադրում, և ինչքան գիտեմ, դա այդքան էլ թանկ չի արժենում։ Դուք ինքներդ շատ լավ եք հիշում, որ Հուլիսյան մարտերի ընթացքում մերոնք բարձր արդյունավետությամբ խոցում էին իսրայելական միլիոնանոց կամ բազմամիլիոնանոց ԱԹՍ-ները, և մեր արտադրության ԱԹՍ-ներով հարցակողական կամ պատժիչ գործողություններ էին իրականացնում։ Այո, ես ամեն ինչ շատ լավ հիշում եմ, բայց հիմա իրավիճակն այլ է։ Ադրբեջանական անօթաչուները խփելու համար անհրաժեշտ է, որ աշխատի ՀՈՊ-ը, հակաօդային պաշտպանությունը։ Բայց խնդիրն այն է, որ ամենաառաջին օրերին ադրբեջանական անօթաչուները գրեթե ամբողջությամբ ոչնչացրել են Արցախի ՀՈՊ-ը, մասնավորապես ՕՍԱԱԿ համալիրները եւ այլ զինտեխնիկա։ Իսկ ինչու նրանք ոչնչացրեցին ՀՈՊ-ը, որովհետեւ նրանք գերիշխանություն ունեին օդում, եւ այդ գերիշխանությունը թույլ էր տալիս նրանց տեղորոշել, որտեղ են տեղակայված հայկական ՀՈՊ-ի կայանները, որտեղ են ՕՍԱ համալիրները, որտեղ են զինվորների խմբերը։ Այսինքն Ադրբեջանը գործնականապես տիրապետում էր հայկական զորքի տեղաշարժերի մասին ամբողջ ինֆորմացիային։ Իսկ հայկական զորքը նման տեղեկություններ չուներ Ադրբեջանի մասին, այնպես որ ադրբեջանցիները շատ դիպուկ են խփել թիրախները։ Օրինակ, անօթաչուն վերևից տեսավ, որ ինչ-որ մի կետում տեղակայվել է, ասենք, ՕՍԱԱԿ կայանը։ Բանմիջապես այնտեղ են թռչում անօթաչուները, ինքնաթիռները կամ էլ հրետանու արկերը։ Ընդ որում հայկական կողմը չուներ հետախուզական տվյալներ, քանի որ նա չուներ առավելություն օդում։ Նկատի ունեք հետախուզական այն տվյալները, որոնք ձեռք են բերում անօթաչուների միջոցով։ Իհարկե, չէ՞ որ կա անօթաչուների երկու տեսակ՝ հետախուզական և հարվածային։ Եվ երկրորդ հանգամանքը ակնհայտ է, որ հարթավայրային շրջաններում, ասենք Աղդամում, Ֆիզուլիում, Ջաբրայիլում, հայերը պարզապես չէին կարող կանգնեցնել ադրբեջանական հարյուրավոր տանկերը։ Նրանք պարզապես ոչ մի շանս չունեին, և դա իրական ֆանտաստիկա է, որ նրանք կարողացան գոնե մեկ շաբաթ դիմանալ։ Բայց դա սարսափելի, սոսկալի շաբաթ էր, հարյուրավոր զոհված հայ զինվորներ և ավելի շատ վիրավորներ, դա իսկապես ահավոր մի շաբաթ էր, ես հիշում եմ այդ օրերը։ Մեր քննարկումներում, հատկապես պատերազմի ռազմաքաղաքական անվտանգության հարցերի մասին խոսելիս, հաճախ ենք համեմատություններ անում Իսրայելի ազգային անվտանգության հայեցակարգի և պաշտպանական քաղաքականության հետ, քանի որ ինչ-որ առումով մեր երկու երկրները շատ նման են իրար։ Թեև Իսրայելն իհարկե այսօր զգալիորեն բարելավել է իր վիճակը հարևանների հետ և ընդհանուր տարածաշրջանում, առայժմ մի կողմ թողնենք Հայաստանի ու Իսրայելի հարաբերությունների հարցը, որն այսօր ամենաարդիական ու սուր հարցերից է։ Ամեն դեպքում զուգահեռներ Հայաստանի և Իսրայելի միջև նշված համատեքստում հաճախ են տարվում։ Դուք էլ ձեր խոսքում համեմատություններ արեցիք, նշելով իսրայելական բանակի առավելությունները, երկու այն բաղադրիչները՝ օդուժը և տեխնոլոգիաները, որոնց շնորհիվ նաև Ադրբեջանն է այսօր որոշ առավելություն ստացել հայկական կողմի նկատմամբ։ Եվ այս տեսանկյունից անձամբ ինձ համար, օրինակ, ամենացավալին այն է, որ մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը շատ լավ հասկացել էր նույն օդուժի, այդ թվում կործանիչ ավիացիայի նորագույն տեխնոլոգիաների և հատկապես անօթաչուների կարևոր նշանակությունը Ադրբեջանի հետ հնարավոր ու ըստ էության անխուսափելի պատերազմում, իսկ ավելի լայն առումով մեր պաշտպանության նախարարը հստակ շեշտել էր, որ մեր բանակը իր պաշտպանական քաղաքականության մեջ պասիվ պաշտպանությունից պիտի անցնի ավելի պրոակտիվ հարցակողական նախաձեռնողական գործողությունների խրամատում չմնա, քանի որ անվերջ
հերց պաշտպանվողը, ի վերջո պարտվում է, բայց այդ փոփոխություններն այս նոր պատերազմում առայժմ չեն երևում, հավանաբար ժամանակը չբավարարեց նախարար Տոնոյանի այս տեսլականը կյանքի կոչելու համար։ Տեսեք, ես գիտեմ, որ Հայաստան ունի մոտ 12-ից 15 հին սովետական Su-25 գրոհիչ ինքնաթիռներ և վերջերս ձեռք է բերել 4 միավոր նոր ռուսական Su-30 ՍՄ կործանիչներ։ Բայց տեսեք, թե քանի ադրբեջանական ինքնաթիռ է խոցել հայկական բանակը, 25 ինքնաթիռ։ Խնդիրն այն է, որ եթե Հայաստանը սկսի գրոհել ադրբեջանական դիրքերը այդ նոր ինքնաթիռներով, Հայաստանը կկորցնի այդ ինքնաթիռները։ Դրանցից յուրաքանչյուրը տասնյակ միլիոնավոր դոլարներ արժե, ռիսկը շատ մեծ է, ինչու օրինակ խփվեցին Ադրբեջանի 25 միավոր Su-25 ինքնաթիռները։ Դրանք խփվեցին այն պահին, երբ գրոհում էին ոչ այնքան կարևոր թիրախներ, բայց ադրբեջանցիներն ունեն փող նոր ինքնաթիռներ գնելու համար, իսկ Հայաստանը չունի այդքան գումար եւս 10 միավոր Su-30 ՍՄ գնելու համար, քանի որ դա արդեն կարժենա մոտ 1 միլիարդ դոլար։ Հայաստանը գուցե չունի, բայց հայ օլիգարխները ունեն։ Դե ի հնարավոր է, միայն թե ես համոզված չեմ, որ օլիգարխները կուզենան իրենց բոլոր գումարները տալ պետությանը, նրանք էլ իրենց շահերն ունեն։ Դե ընդհանրապես կամավոր ոչ ոք չի տալիս, ժպտում է։ Եվ մյուս հանգամանքը, որը կործանիչները գործի դնելուն դեմ է խոսում, այն է, որ Ադրբեջանը շատ ուժեղ հոպ ունի, այնպես որ եթե Հայաստանը գործի դնի իր ավիացիան Ադրբեջանի տարածքում թիրախներին հարվածելու համար, այդ ինքնաթիռը կործանելու ռիսկը շատ մեծ է, իսկ հնարավորությունը, որ այդ ինքնաթիռը կկատարի իր առջև դրված առաջադրանքը 50-50 է։ Նա կարող է նույնիսկ չհասնել մինչև նշված թիրախը, բայց մյուս կողմից տեսեք, թե ինչ է ստացվում։ Այդ Su-30-ները շատ լավ ժամանակակից ինքնաթիռներ են, բայց հարցն այն է, թե ինչի համար և ինչ նպատակով դրանք պետք է օգտագործվեն։ Ինձ թվում է, Ադրբեջանի կարևոր ռազմավարական օբյեկտներին հարված հասցնելու համար, այսինքն այդ ինքնաթիռները տանկ ոչնչացնելու համար չեն։ Դրանք օգտագործվում են ավելի լուրջ նպատակների համար, իսկ ինչն է լուրջ կամ կարևոր Ադրբեջանում ռազմավարական առումով։ Պատասխանն ակնհայտ է՝ Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթամուղը, Մինգեչաուրի ՀԵԿ-ը և Բաքվի նավթային գործարանները, այդ ինքնաթիռները կարելի է օգտագործել այս 3 կարևոր թիրախներին հարվածելու համար։ Բայց մենք նաև հասկանում ենք, որ ինքնաթիռի ճանապարհին կլինեն ադրբեջանական հոբի բազմաթիվ կայաններ և ինքնաթիռը կորցնելու ռիսկն այս դեպքում էլ կա։